Արդեն մի քանի օր է մեկնարկել են նախկին տեքստիլ կոմբինատի հանրակացարանային շենքի մի հատվածի ապամոնտաժման աշխատանքները։ Դրանք պայմանագրային պարտավորությունների համաձայն կատարում է շենքի նոր սեփականատերը։ Հայր և Որդի Գաբոյաններ ընկերությունը շենքը մասնակի ձեռք է բերել 2020 թվականին։ Ինքն տակա չէ ոչ վերակառուցման, ոչ ինչ-որ շինաշխատանքներ, միայն ապամոնտաժում քանդում։ Թույլտվությունը ստանալուց հետո սկսեցինք ապամոնտաժման աշխատանքները շինկազմակերպության հետ պայմանագիր կնքելուց հետո։ 4 տասնյակի վտարանություն ունի, որի արդյունքում մենք ամենօրյա մտավախություն ունենք, որ հանգարց կարող է փլուզում չլինի մեր քաղաքացիների հետ կապված։ Հիմա լավ է, որ այս առաջին մասն է ավելի շատ վտանգ ներկայացնող, երկրորդ մասով է հնարավորինս շատ արագ փորձենք ընդհանուր հայտարարի գալով ապամոնտաժման աշխատանքները իրականացնենք։ Խիստ վթարային շենքը նախկինում մի քանի անգամ փլուզումների ենթարկվել է։ Շենքի ապամոնտաժման հարցը ձգձգվում էր տարբեր սեփականատերերի հարցով պայմանավորված։ Նոր սեփականատիրոջ հետ քաղաքապետարանի ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ապամոնտաժման աշխատանքների համար 4 ամիս է հատկացված։ Քանի որ ունեցել է բավականին շատ սեփականատերեր, հիմա արդյունքում առաջի մասի հետ կապված ստացվել է բանակցային փուլում համաձայնություն, որոնք իրենց համաձայնությունը տվել են եւ արդյունքում ապամոնտաժվել է։ Երկրորդ մասով համայնքը տվել է թույլտվություն, որի արդյունքում տեսնում ենք ապամոնտաժվել է, որ նոր քաղաքի կենտրոնում այսքան տարիներ շատ տեղեր էր, վերջը հիշեցնում էր շատ բաց հիշողություններ երկրաշարից հետո։ Հիմա երկրորդ մասով 14 սեփականատեր կա, որոնք մեծ մասը երկրում չեն, տարբեր համայնքներում են։ Հիմա մենք նոր սեփականատերի հետ կապված աշխատում ենք, գրեթե ամենօրյա գրաֆիկով փորձում ենք օգնել, որ օր առաջ ապամոնտաժվի այդ շինությունը։ Կան սեփականատերեր, որոնք երկրաշարժից հետո աջուրտային կարգով ձեռք են բերել, իսկ հիմա չեն ուզում վաճառել, այսինքն ավելի ճիշտ ոչ թե չեն ուզում վաճառել, շուկայականից մի 20 անգամ բարձր գներ են պահանջում։ Ապամոնտաժման աշխատանքները սակայն տարվում են շենքի միայն մի հատվածում։ Մյուս մասի համար Հայր և Որդի Գաբոյաններ ընկերությունը սեփականության լիարժեք իրավունքներ չունի։ Տարածքում նաև այլ սեփականատերեր կան, որոնց հետ այս պահին և համայնքի, և ընկերության կողմից բանակցային աշխատանքներ են տարվում։ Հիմա արդյունքում տեսնենք ինչ կստացվի սեփականատերերը։ Հնականաբար իրենց համաձայնությունն են տալու, քանի որ վտանգ ներգայացնող է ինքը, եթե ընդհանուր հայտարարի չեկան, այնտեղ օրենքի կետ կա, որի արդյունքում մենք փորձենք նաև այդ երկրորդ մասը ապամոնտաժման աշխատանքները իրականացնել։ Հրավիրում ենք սեփականատերերին բանակցությունների քննարկենք շուկայականին համահունչ գներով, որովհետեւ կարողանանք ձեռք բերել ի վերջո երկրաշարժից հետո այս հետքերը վերացնենք։ Իսկ թե տարածքի ապամոնտաժումից հետո ընկերությունն ինչ պլաններ ունի, առայժմ չի հրապարակում։ Քաղաքապետարանից էլ վստահեցնում են, եթե սեփականատերը քաղաքի ճարտարապետական լուծումներին համապատասխան նախագիծ ներկայացնի, ապա շինաշխատանքների թույլտվությունը չի ուշանա։ Ալլա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, Խան Հովանիսյան, այսօր։ Շենքերի պատերը մեր երկրում դադարել են պարզապես շինություն լինելուց, դրանք հիշողություններ են, արժանապատիվ ապրել պարտադրող, շպտացող դեմքերով։ Իրականությունը վերափոխվեց 44-օրյա պատերազմից հետո, երբ հարազատի կորուստը վերաիմաստավորվեց հայրենիքի գաղափարի շուրջ, իսկ որպես փոփանք մնացին լուսանկարները, բաժանելով կյանքը պատերազմից առաջի ու հետոյի։ Ն պարտադիր է, որ մենք այս տարիների ընթացքում չենք մոռանա իրենց, բայց արդյոք գալիք սերունդը կհիշի։ Դրա համար մտածում եմ, որ սա շատ կարևոր մի հարց է, որ մենք նկարենք մեր հերոսներին, որ անընդհատ տարիներով ու տարերով սերունդը սերունդ խոսվի մեր հերոսների սխրանքների ու արած գործի մասին։ Գյումրեցի 25-ամյա Արման Մաթևոսյանը Հայաստանում շուրջ 150 հերոսի է արդեն նկարել։ Նախքան պատերազմը նկարում էր հայոց պատմության լավագույն դրվագները, իր որմնանկարներում ու կտավներում հայրենիքն էր։ Հիմա կյանքը լիովին փոխվել է։ Որպես հայ մարդ ու որպես նկարիչ ասեմ, շատ դժվար է հոգեվիճակը այն հարցով, որ դու նկարում ես քեզանից մի քանի տարի փոքր կամ քո տարիքի հերոսներին ու մտածում ես, որ իրենք արդեն էլ չկան ու իրենց դե շենքերի պատերի նկարները հսկայական չափերի են, մոտ 5-6 մետր, որ հեռավորությունից տեսնենք արդեն մենք իրենց, ու այդ հսկայական չափերից այդ հերոսը այդ թախծոտ աչքերով նայում է քեզ։
Մինչան մահացած հերոսների լուսանկարները վերածվում են որմնանկարների, Արմանը տղաների հարազատների ու ընկերների հետ անցնում է բազմաթիվ դժվարություններով առաջին հերթին հոգեբանական։ Ամեն մեկը կռվելու իր ձևն ունի, նշում է գեղանկարիչն ու հավելում. Ինքը հիմա ապրում է տղաների անունը այս կերպ անմահացնելով։ Քննադատությունների հանդիպել է, թե ոչ, հարցին Արմանը պատասխանում է. Երևույթն առաջինը ինքն է քննադատել։ Գել մտածելով, որ արժի, որ այսքան մարդ նկարվի, հերոս նկարվի, հետո այդ հերոս բառը ինձ օգնեց, այսինքն ես մի մահացած մարդու չեմ նկարում, ես հերոսի եմ նկարում ու փորձում եմ դա ոչ թե վատ առումով, այլ լավ առումով ընկալեմ ու դա էլ մարդկանց ասում եմ, խոսում եմ մարդկանց, որ սա ոչ թե մի մահացած մարդու ենք նկարում հերոսի ու մենք դա է, որ պետք է երախտապարտ լինենք, անդադար տեսնենք։ Տղաների հերոսական ուղու մասին լսելուց հետո միայն Արմանը սկսում է ճանաչելով հերոսներին պատկերել վերջիններից։ Բոլոր նկարներում առկա է եռագույնը, գաղափարը, որի շուրջ համախմբվել էին բոլոր ընկած տղաները։ Իրենց ամպերի խաղաղության գույների մեջ եմ նկարում, ամպերի տեսարաններ են, կապույտի, սպիտակի, որ իսկապես իրանք ոնց որ խաղաղության մեջ ու հիմնականում իրանց հետնամասին նկարում եմ մեր զինանշանը կամ մեր դրոշը, այսինքն իրենք ինչի համար, որ իրենց կյանքը տվել են մեր հայրենիքի համար, մեր զինանշանի, մեր դրոշի համար։ Նկարները կորստի մասին չեն, դրանք պայքարի, հայրենիքի գինը լավ իմանալու ու դրա համար կյանք չխնայելու մասին են։ Արմանը հենց այս հավատով է սկսում ու ավարտում ամեն մի որմնանկարը։ Տիգրանուի Գուրգինյան, Քան Հովանիսյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետն արդյունավետ է գնահատել Հայաստան-Եվրամիության համագործակցությունը եւ երկկողմ գործընկերության զարգացման համատեքստում կարեւորել առաջիկայում Բրյուսելում արևելյան գործընկերության գագաթաժողովի անցկացումը։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը վարչապետին է փոխանցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի ողջույնները եւ վերահաստատել Եվրամիության պատրաստակամությունը շարունակելու Հայաստան-Եվրամիություն կապերի ամրապնդման ուղված ջանքերը։ Նիկոլ Փաշինյանը եւ Տոյվո Կլարը մտքեր են փոխանակել երկկողմ հարաբերությունների, ինչպես նաեւ տարածաշրջանային նշանակության հարցերի շուրջ։ Քննարկվել են այս տարվա դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայանալիք արևելյան գործընկերության գագաթաժողովի օրակարգին վերաբերող հարցեր։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ եւ ազգային ժողովի падգամավորներ ներկա են գտնվել Արմավիրի քաղաքային մարզադաշտի վերաբացմանը։ Համբարձում Մաթևոսյանը եւ Արայիկ Հարությունյանը շրջել են մարզադաշտում, ծանոթացել կատարված աշխատանքներին, մարզադաշտի ընձեռած տեխնիկական հնարավորություններին եւ վերականգնված կարողություններին։ Արմավիրի մարզադաշտի վերակառուցման շինարարական աշխատանքները սկսվել են 2018 թվականին տեխնիկական պատճառներով կասեցվելով 2019-ին։ Արդեն 2021 թվականին շինարարական աշխատանքները վերսկսվել են նոր նախագծով։ Վերակառուցման ծախսերը կազմել են 688 միլիոն դրամ։ Մինչ այդ մարզադաշտի տարածքում կառուցված է եղել 4 խաղադաշտ, որոնց արժեքը կազմել է 400 միլիոն դրամ։ Շինարարության հիմնական մասն իրականացվել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից, FIFA-ի եւ UEFA-ի մասնակի աջակցությամբ։ 1980 թվականին հիմնադրված Արմավիրի մարզադաշտը սկզբում կրել է Հոբելյանական անվանումը։ 1985 թվականին այստեղ անցկացվել է աշխարհի երիտասարդական առաջնության խմբային փուլի Կոլումբիա-Թունիս հանդիպումը։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը նոյեմբերի 30-ին հրավիրած հերթական նիստում քննարկել է հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության հարցը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը կրկին ներկայացրել էր Արթուր Ղազինյանի թեկնածությունը։ Հանձնաժողովի անդամ Գեղան Մանուկյանը նշել է, որ մինչև հարցի վերջնական լուծումը Հայաստան խմբակցության թեկնածուն լինելու է Արթուր Ղազինյանը եւ հայտարարել, որ հանձնաժողովի ընդդիմադիր անդամները չեն մասնակցելու հարցի քննարկմանը։ Քվեարկության արդյունքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները 14-րդ անգամ մերժել են Արթուր Ղազինյանի թեկնածությունը։ Արդեն 14-րդ անգամ է, կարծես թե, որ այս հարցը, չգիտեմ, դուք հաշվում եք, ես դա չեմ հաշվում իրականում, հա, ուրեմն այս հարցը արձարծվում է, և ես որպես
Հայաստան խմբակցության կողմից այս պաշտոնում առաջադրված տեխնացու դիրքորոշումը հայտնել են, որ օրակարգի նստեղության եւ բովանդակային անդրադառնալու հարկ կլինի այն պարագայում, երբ որ իշխող մեծամասնությունը կփոխի դիրքորոշումը հարցի վերաբերյալ, իսկ դիրքորոշումը կարծես թե չի փոխվել եւ չի փոխվելու, շատ հաճելի է դա լսել, եւ երկրորդը ուրեմն առանց հիմնական զեկուցողի ներկայության եւ տեխնացուի ներկայության ընդհանրակարգի պահպանումը խախտվում է եւ այդ պարագայում քվեարկությունները իրավազոր չեն։ Դուք պետք է նիստը հետաձգեք, միջև կգա հիմնական զեկուցողը կամ կլինի արդեն տեխնացուն։ Դու զեկուցողը ներկայացնում է խմբակցությունը։ Խմբակցությունը այս պահին չի մասնակցում, մենք առավոտը լքում ենք նիստեի դալիճը, դուք շարունակեք քննարկել, դու ձեր մոտ ստացվում է դա։ Կովը եկել Անգելա մեջ է այնտեղ, ջարդին, որ կովին հանային։ Հետո տեսան, որ կճուճի բանի կտուր ներկա ու սկսեցին քանդրտել։ Քանդել են դամբարանը, ջարդուփշուր արել 4500 տարվա կճուճները, հավանաբար ոսկու փնտրտուքով ու ձեռնունային հեռացել։ 10 տարի առաջ Շահումյան համայնքում տեղի ունեցածը գուցե հենց այդպես էլ մոռացվեր գնար, եթե երբևէ չմշակված այս հողակտորը չգներ Մուշեղ Հարությունյանն ու վարելու ընթացքում տուֆը դուրս չգար։ Մենք այդ անկյունը մի քիչ բացեցինք, տեսանք, որ կա կառույց, մարդու ձեռքով կառուցված, հնագիտության ինստիտուտի տնօրենին զանգեցինք, ցույց տվեցինք նյութերը, միանգամից խումբ ուղարկեց, ինքն էլ եկավ անձամբ, տեսան եւ ասեցին, որ այդտեղ դամբարանա դաշտ է։ Հնավայրում բեղումներ իրականացրած աշավախմբի ղեկավար Ռուբեն Բադալյանի խոսքով նմանօրինակ ավելի քան 200 հուշարձան կա Հայաստանում, սակայն եզակի են այսպիսի դամբարանները։ Իսկ որ մեկ դամբարանում միանգամից 30 մարդ ուղարկավորված լինի, հետն էլ լավ պահպանված ավելի քան 60 անոտ բրոնզե զարդեր, սա մեր երկրում հայտնաբերված նմանօրինակ առաջին դամբարանն է։ Այս դեպքում մենք գործ ունենք ունիկալ դամբարանի հետ, որտեղ պեղվել է այս պահին ավելի քան 30 հանգուցյալի կմախք, անոտների և զարդերի այս կամ այն քանակ, ի վերջո այս դամբարանում կուտակվեց 60 կավանոտ և ավելի քան 100 բրոնզե իր։ Գտածոները պատկանում են Շենգավիթյան կամ Կուրարաքսյան մշակույթին, ավելին առանձին ենթամշակույթի նմուշներ են։ Ըստ գիտնականի, նման բացահայտումը կարևոր է ոչ միայն Հայաստանի, այլև հայկական լեռնաշխարի, Կովկասի, առաջավոր Ասիայի պատմական փաստերը համալրելու առումով։ Թվագրում է մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակի առաջի կեսով, այսինքն ինքը 4500 տարվա վաղեմություն ունի։ Նախատեսում են պեղումները շարունակել նաև մյուս տարի։ Չի բացառվում, որ այլ դամբարաններ ևս հայտնաբերվեն։ Կան նաև բնակատեղիի հետքեր։ Դաշտային աշխատանքներին կհաջորդեն հատուկ ուսումնասիրությունները պարզելու համար, արդյոք նույն տեղանքում ապրող կամ նույն տոհմի ներկայացուցիչներ են թաղված եղել, տեղական թե ներմուծված են բրոնզե զարդերը։ Մի անգնահատելի գանձ է հայտնաբերվել, որին մասին մենք չենք իմանա, եթե քաղաքացին չունենար այն գիտակցումը, որ պատմամշակութային ժառանգությունը նաև իր տարածքից հայտնաբերված ավելի մեծ արժեք է եւ ազգային արժեք է, հարստություն է, եւ թաքցներ կամ ուղակի անտեսեր եւ ծառանցունքը շարունակեր ավերելով գնար։ Իդեպ Մուշեղ Հարությունյանն իր հայրենանվեր քայլի համար պարգևատրվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի շնորհակալագրով։ Այգի հիմնելու ծրագրերը գուցե մի քիչ փոփոխվեն, սակայն պեղումների արդյունքում գտնված հարստությունն ավելի է ոգևորում։ Հո կմնշակենք միայն այն վայրերում, որտեղ հնագիտական գտածունը չենք գտնի։ Այդ մասերը կառանձնացնենք, գեղեցիկ կբարեկարգենք, եթե ցանկացողները կգան հետագայում կտեսնեն։ Մեզ համար որպես նախարարություն եւ որպես հուշարձանների պահպանության վարչություն նաեւ շատ կարեւոր է քաղաքացու այս քայլը, որ աշխատանքները դադարեցնելով դիմել էր համապատասխան ինստիտուտին։ Շահումյանի դամբարանադաշտից գտնված խեցեղենն առաջիկայում կցուցադրվի Հովանես Շահրամյանի անվան ժողովրդական արվեստի թանգարանում։ Ստեփանակերտի Տիգրան Մեծի փողոցում շարունակվում է բնակելի նոր թաղամասի շինարարությունը։ Պանտ և կապավոր ընկերությունների բրիգադներն առաջին փուլում մեկական բարձրահարկ են կառուցում։ Առաջիկայում կմեկնարկի 3-րդ շենքի շինարարությունը։ Աշխատանքները սկսել ենք հունիս ամսից, ներկայումս կազմակերպված են հիմքի, սալի աշխատանքները, ավարտված են, կատարել ենք պատերի և մեկուսացման աշխատանքները, այժմ կազմակերպում ենք ծածկի աշխատանքները, աշխատանքները կազմակերպվում են բարձր որակով և պահպանելով անվտանգության բոլոր կանոնները։ Ծրագիրն իրականացվում է Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ, բնակարանները կհատկացվեն հիմնականում պատերազմի հետևանքով տեղահանված քաղաքացիներին։ Շենքերը կլինեն 9 և 12 հարկանի նկուղային հարկով, առաջի փուլի արժեքը, 3 շենքի արժեքը
շինարարության կառուցման արժեքը կազմում է 6.5 միլիարդ դրամ։ Շենքերը կլինեն առաջի փուլի շենքերում կլինի 218 բնակարան, որոնցից 2 սենյականոցը 47 հատ, 55-ից 65 մետր քառակուսի մակերեսով, 3 սենյականոց 148 հատ, 75-ից 85 մետր քառակուսի մակերեսով եւ 4 սենյականոցը 33 հատ, 100-ից 110 մետր քառակուսի մակերեսով։ Կապալառու ընկերությունների ներկայացուցիչների խոսքով շինարարության իրականացման համար ունեն բոլոր մեխանիզմները, չեն թաքցնում մարդկային ուժի պակաս ունեն, ցանկացողներին պատրաստ են ընդունել աշխատանքի։ Աշխատանքները ընդնանում են սահմանված ստանդարտներով եւ որակով։ Այս պահին ավարտել ենք նկուղային աշխատանքները, ընդնանում է առաջի հարկի սյուների եւ ծածկի աշխատանքները։ Ընդհանուր թվով տարածքում կկառուցվի 6 բազմաբնակարան, արդեն 2022-ին կմեկնարկի եւս 3-ի շինարարությունը։ Դրանց ավարտից հետո կանցկացվեն ենթակառուցվածքները, կբարեկարգվի տարածքը։ Կառուցվելու են տրանսֆորմատորային ենթակայան, ճանապարհները ասֆալտապատվելու մայթեր, կառուցվեն խաղահրապարակներ, ավտոկայանատեղեր։ Ժամկետը սուղ է, բայց չեն կառուցում որակի հաշվին, ասում է քաղաքաշինության փոխնախարարը։ Այս շինհարթակում եւս պարբերաբար ստուգումներ են անցկացնում քաղաքաշինական ծրագրերի փորձագիտական կենտրոնի մասնագետները։ Նոյեմբերի 30-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 398 նոր դեպք։ Ապաքինվել է 977 քաղաքացի, արձանագրվել մահվան 32 դեպք։ Կատարվել է 6462 թեստավորում։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 338518 դեպք, որոնցից 317175-ը առողջացած, փաստացի բուժում է ստանում 12330 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 7567 մահվան դեպք է արձանագրվել, այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1446 է, ընդհանուր կատարվել է 2,366,680 թեստավորում։ Omicron's very emergence is another reminder that although many Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը կոչ է արել ավելի հարուստ երկրներին ձգտել COVID-19 պատվաստանյութի հավասարությանը, վերջ դնելու համաճարակին, այդ թվում Omicron շտամի շրջանառությանը։ Իր հերթին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը կարծում է, որ կորոնավիրուսի նոր շտամի Omicron-ի ի հայտ գալով պայմանավորված ավելի լավ է հստացնել վերահսկողությունը, բայց թույլ չտալ կանգնեցնել միջազգային ճամփորդությունը եւ տնտեսական գործակցությունը։ Ըստ Գուտերեշի ճիշտ չէ Հարավաֆրիկյան Հանրապետությանը պատժել նոր շտամի Օմիկրոնի ի հայտ գալու պատճառով։ Օմիկրոն շտամը մտահոգության տեղիք է տալիս, բայց ոչ խուճապի, այս մասին ասել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Վերջինը վստահեցրել է, որ ունեն աշխարհի լավագույն պատվաստանյութերը, լավագույն դեղամիջոցները, լավագույն գիտնականները, կպայքարեն եւ կհաղթեն կորոնավիրուսի այս նոր տարբերակին։ Ըստ Բայդենի Օմիկրոնից լավագույն պաշտպանությունը պատվաստումն է եւ խթանիչ բուստերային ներարկում ստանալը։ Իսպանիայում գրանցվել է կորոնավիրուսի նոր Օմիկրոն հիմնամանրիով վարակի առաջին դեպքը։ Վարակի դեպքը հայտնաբերվել է Հարավաֆրիկյան Հանրապետությունից եկած ճանապարհորդի մոտ։ Հիվանդանոցի տարածած հաղորդագրության մեջ ասվում է, որ բուժառուն արդեն իրեն լավ է զգում։ Իսկ Նիդերլանդներում ձերբակալել են 2 զբոսաշրջիկների, որոնք փախել են կարանտինային հյուրանոցից։ Այստեղ էին տեղավորվել անցած ուրբաթ օրը հարավային Աֆրիկայից 2 չվերթով ժամանած ուղևորները։ Նրանցից 14-ի մոտ նոր Օմիկրոն կորոնավիրուսային շտամ էր հայտնաբերվել։ Ձերբակալվածները պատրաստվում էին թռչել Իսպանիա և նրանց կալանավորել էին ինքնաթիռում։ Կարանտինային պարտավորությունների խախտումը Նիդերլանդներում հանցագործություն է և ոստիկանությունը պաշտոնական արձանագրություն է կազմել։ Գործը փոխանցվել է դատախազություն։ Իսկ Ավստրիայում պատվաստումից հրաժարվելու համար քաղաքացիներին սպառնում է 7200 եվրո տուգանք։ Ըստ պարտադիր պատվաստման նախագծի 2022 թվականի փետրվարից Ավստրիայում բոլորի համար պատվաստումը կդառնա պարտադիր։ Պատվաստվելուց հրաժարվելու համար կսահմանվի 3600 եվրո տուգանք կամ 4 ամսվա ազատազրկում։ 7200 եվրոյի չափով խոշոր տուգանքը կսպառնա նրանց, ովքեր կանտեսեն պատվաստումների անհրաժեշտության մասին իշխանությունների 2 ծանոթությունները։ Բացառությունները կներառեն այն մարդկանց, ում կյանքի և առողջության համար պատվաստումների պատճառով ռիսկ կա, նաև հղիկանանց և մինչև 12 տարեկան դեռահասներին։ Օրինագիծը ներկայացվելու է դեկտեմբերի 6-ին սկսվող շաբաթվա ընթացքում։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։
Օրեր անց այն բանից հետո, երբ Հարավային Աֆրիկայի առողջապահության ոլորտի պաշտոնյաները հայտարարեցին կորոնավիրուսային հիվանդության մուտացված նոր տարբերակի հայտնաբերման մասին, որն այժմ հայտնի է որպես Օմիկրոն, դեպի Յոհանեսբուրգ ուղևորները տարակուսանքի մեջ են։ Լոկդաունի արդյունքում շատերը զրկված են ճանապարհորդելուց և չեն կարողանում տեսնել իրենց հարազատներին։ Շատ երկրներ արդեն սկսել են արգելել կամ սահմանափակել ճանապարհորդությունը Հարավաֆրիկյան Հանրապետության հետ։ Ըստ Հարավային Աֆրիկայի առողջապահության նախարար Ջո Ֆահայի, որոշ երկրների կողմից իարձագանք նոր շտամի նոր արգելքների սահմանումը լիովին հակասում է առողջապահության համաշխարհային կազմակերպության նորմերին և չափանիշներին։ Դոկտոր Ֆալան ճանապարհորդության հետ կապված այս նոր սահմանափակումներն անվանել է դրակոնյան։ Կիրակի օրը ԱՄՆ նախագահի առողջապահության հարցերով գլխավոր խորհրդական դոկտոր Անտոնի Ֆաուչին նշել է, որ ճանապարհորդական սահմանափակումները չեն կանգնեցնի վիրուսի տարածումը, այլ ընդամենը ժամանակ կշահեն գործելու համար։ ABC-ի եթերում նա կոչ արեց այս ընթացքում աշխատել շտկել բոլոր բացթողումները, շարունակել պատվաստումներն ու քարոշչությունն այս ուղղությամբ, որի արդյունքում ավելի շատ մարդիկ կպատվաստեն։ Նա գովաբանության խոսքեր ուղեց Հարավային Աֆրիկայի պաշտոնյաների հասցեին թափանցիկ գործելու Օմիկրոն տարբերակի մանրամասները բացահայտելու և տարածելու համար։ Ֆաուչին պնդում է, որ դեռ վաղ է խոսել արգելափակումների մասին, տեղեկացնելով, որ ԱՄՆ և Հարավային Աֆրիկայի առողջապահության ոլորտի պաշտոնյաները նախատեսում են կրկին հանդիպել Կիրակի օրը։ Ուրբաթորը Հարավային Աֆրիկայից երկու չվերթով Նիդերլանդներ ժամանած 61 ուղևորների մոտ հայտնաբերվել է կորոնավիրուս։ Կիրակի օրը Նիդերլանդների առողջապահության ոլորտի պաշտոնյաներն ասել են, որ այդ խմբում հայտնաբերել են Օմիկրոն տարբերակի առնվազն 13 դեպք։ Նոյեմբերի 25-ին ժամը 21-ի սահմաններում բժշկական կենտրոնից ոստիկանության հրազդանի բաժին հաղորդում ստացվեց, որ գոտկատեղի ձախ հատվածում ծակած կտրած թափանցող վերք ախտորոշմամբ 22-ամյա մի երիտասարդ է բուժօգնության տեղափոխվել։ Դուժողին վիրահատում էին, կատարվածի վերաբերյալ նրանից որևէ բան պարզելն անհնար էր։ Նախ անհրաժեշտ էր պարզել, թե ովքեր և որտեղից են դանակահարված երիտասարդին հիվանդանոց հասցրել։ Փաստի առթիվ Կոտայքի մարզային քնչական վարչությունում հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանները պարզեցին, թե դանակահարությունը որտեղ է եղել, ապա հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու նպատակով սկսեցին դեպքի վայրում օպերատիվ հարցումներ իրականացնել։ Ձերբերված տեղեկություններն իրացնելով հաղորդումից ժամեր անց հրազդանի քրեական հետախույզները քաղաքի Վանատուր թաղամասից կասկածանքով բաժին բերման ենթարկեցին նույն թաղամասում բնակվող երկու եղբայրների։ Ավելի ուշ պարզվեց եղբայրներից ավակը, որ 21 տարեկան է, հրազդան Զովաբեր ճանապարհը հատող երկաթգծի հարևանությամբ անձնական հարցերի շուրջ վիճել է դուժողի հետ և վեճի ընթացքում դանակահարել նրան։ Կասկածվողը ներկայացվեց Կոտայքի մարզային քնչական վարչությունն, ատվել է խոստովանական ցուցմունք։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց նաև հանցագործության գործիք դանակը, որը երիտասարդը գցել էր գետը։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Իջևանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Սևքար գյուղի 18-ամյա մի բնակիչ համագյուղացու տնից գողություն է արել։ Գաղտնի հափշտակության վերաբերյալ փաստական տվյալներ ձեռք բերելուց հետո նոյեմբերի 26-ին կասկածվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց բաժին։ Ոստիկանությունում պարզվեց, որ նա հոկտեմբերի 30-ին Սևքար գյուղի առանձնատներից մեկի պատուհանով մտել էր ներս և հյուրասենյակից փող գողացել։ Դուժողից ընդունվել է հաղորդում, բերման ենթարկված երիտասարդը ներկայացվել է Տավուշի քնչական վարչություն, որտեղ բնակարանային գողության փաստով հարուցվել է քրեական գործ, երիտասարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 27-ին ոստիկանության բազումի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Վանաձորում բնակվող երկու երիտասարդ, երկուսն էլ 27 տարեկան, Վանաձորի Սայաց Նովայի անվան զբոսայգում գտնվող վագոն տնակից գողացել են արհեստագործական գործիքներ։ Տեղեկությունների իրացման արդյունքում նույն օրը կասկածվողները հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին բազումի բաժին։ Ոստիկանությունում երիտասարդները խոստովանեցին, որ նոյեմբերի 26-ին իրենք են կատարել նշված գողությունը։ Հետագա միջոցառումներով գողոնը հայտնաբերվեց։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 16-ին Լոռու մարզի Շիրակամուտ գյուղի 33-ամյա մի բնակիչ ոստիկանության Սպիտակի բաժնում ներկայացրել է դիմում, որ նախորդ օրը Առավոտյան Սպիտակ քաղաքում կորցրել է իր բջջային հեռախոսը։ Ոստիկանները չբացառեցին հեռախոսը գողանալու վարկածը և ձեռնարկեցին համապատասխան միջոցառումներ։ Բաժնի համայնքային ոստիկանները ստացած տվյալներն իրացնելիս պարզեցին, որ հենց այդպես էլ եղել էր։ Նոյեմբերի 15-ին ժամը 16-ի սահմաններում Սպիտակի Շաումյան փողոցում գտնվող հուշահամալի Լիրի տարածքում բջջային հեռախոսը գողացել էր Սպիտակի բնակիչ 56-ամյա մի տղամարդ։ Նա նոյեմբերի 27-ին բերման ենթարկվեց բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել ու վերցվել է, հանգամանքները քննությամբ պարզվում են։
Ոստիկանության նոր Նորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացան, որ Երևանի Քրիստափորի փողոցում բնակվող 40-ամյա մի տղամարդ տարբեր անձանց թմրամիջոցներ է իրացնում։ Բաժնի քրեական հետախուզները համագործակցելով Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ նախ հայտնաբերեցին ու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին մի քանի տղամարդու։ Բերման ենթարկվածներն ու նրանցից մեկի մեքենան խուզարկվեցին։ Հայտնաբերվեցին տարբեր տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներ, այդ թվում հերոինի ու մարիխուանայի, ինչպես և տարբեր տեսակի դեղահաբեր, սպիտակ հեղուկով սրվակ, ներարկիչ և այլն։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ բերման ենթարկված տղամարդիկ թմրամիջոցները ձեռք են բերել նոր Նորքի քրեական հետախույզների օպերատիվ տեսադաշտում հայտնված Երևանի Քրիստափորի փողոցում բնակվող 40-ամյա տղամարդուց։ Վերջինս ևս հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց բաժին, նա ձերբակալվեց։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նոյեմբերի 22-ին դատարանի որոշմամբ խուզարկվեց նրա բնակարանը։ Հայտնաբերվեցին մեթադոնային լուծույթ գրառմամբ տարա, կանեփի սերմեր, տարբեր տեսակի դեղահաբեր, կաթուցիչներ, մարիխուանայի նմանվող զանգված և այլն։ Հայտնաբերվածը փաթեթավորվեց դատաքիմիական փորձաքննության ուղարկելու համար։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Աշնանային գույներով և հյուտեղ կերպարներով Գյումրու արևիկ մանկապարտեզի սաները ներկայացան իրենց աշնանային հանդեսին։ Աշուն Թակուին իր ոսկե շող կերպարով աշնանային տրամադրություն էր ստեղծել ամենուր։ Գույներ, մրգեր, անձրև և վերջապես աշնանային արև։ Երեխաները սիրով և քնքրությամբ էին խոսում երկում տարվա ամենաոսկեշող եղանակի մասին։ Աշխարհում դեռ ոչ մի նկարչի չի հաջողվել աշունը պատկերել իր բնական գույների իրական խաղով, այնպես ինչպես դա կարողանում էին անել փոքրիկները իրենց քնքուշ ու անկեղծ կերպարներով։ Հանդեսին ներկաները շատ բարձր գնահատեցին կազմակերպված ցերեկույթը, նշելով, որ այն երեխաների մեջ սերմանել է գեղագիտական դասյարակություն։ Սերմնակարով պիտի ես կանա, որ սապրեն կորգեր անումա, նականես անձրեն ու քամի նամայ կտար իմ վարձ բիներին։ Շնորհակալ եմ ձեզանից բոլորից է։ Եվ վերջում ուզում եմ միայն մի բան ցանկանալ եւ փոքրերին եւ մեծերին, մեր երկրին եւ ամբողջ աշխարհին, մենք ցանկանում ենք խաղաղություն։ Ըստ նորենի համավարակի պայմաններում նման օրինակ աշխատանքը խրախուսելի է։ Հանդեսները ես ուզում եմ, որ լինի հարատևի, հանդեսը չվերանա մանկապարտեզից, որովհետև հենց հանդեսը ներկայացում երեխային, հենց հանդեսի ժամանակ է երևում երեխային ունակությունները, կարողությունները։ Շատ ապրեն։ Ամենակարևորը, ես ձեզ ցանկանում եմ առողջություն եւ որ մեծանաք անամբ երկինքի տակ ու միշտ ժպ տակ, ճիշտ է։ Լուսինե Պողոսյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։